Հայաստանը վերջին շրջանում շատ ակտիվացել են արցախցիների նկատմամբ ապատելության խոսքը, քանի որ պաշտպանության հանրաժողովի նիստին ենք, այդ առումը վերջերս շատ մեծ արձագանք ստացավ և բազմաթիվ քննադատության արժանացավ այս հանրաժողովի անդամ, ժամանակին բանակի թիկունքի հրամանատար գեներալ Գագիկ Մելքոնյանի հայտարարություն արցախցիների մասին, իբր նրանք հյուր են։ Հյուր Գագիկ Մելքոնյանը կարող է լինել Ռուսաստան գնալուց, երբ որ այցելում է իր օբյեկտներ, բայց արցախցիները հյուր չէ, արցախցիները իրենց հայրենիքում են, արցախցիները ոնց որ արմավիրցիները, ոնց որ մարդ ունեցիները, Հայաստանի հայոց աշխարհի քաղաքացիներն են ու զավակ